Դե ինչ, ես անկանեմ կհանդիպենք ռադիո ջանի եթերում։ Կարող ենք արդեն զրուցել։ Իհարկե։ Անկա ջան, այսպես արդեն քանի տարի։ Այսպես արդեն 13 տարի ռադիո ջան ռադիոկանի իհարկե զարկից, որը ապրիլի 1-ին եղավ։ Ու այսօր հենց այդ օրն է ռադիո ջանն իր ունկնդիրների համար տոնական, վառ ու գունեղ եթերներ ամեն օր է ապահովում։ Ռադիո տաղավարից դուրս դրա հետևում սակայն չընդհատվող աշխատանքային վազվզոցն ու խառնաշփոթն է։ Տարվա մեջ միայն ապրիլի 1-ն է փոքրինչ այլ, տոնական տրամադրությունը նաև հենց այդ աշխատանքում է։ Իրենց օրն է, ամենաիրենցը։ Հիմա ամենասկզբից 2012 թվական, ինչպես ռադիոյի տնօրենն է ասում, սկսեցին ճիշտ 8 քառակուսի մետր տարածք ունեցող մի փոքրիկ սենյակից։ Այդտեղ եւ տաղավարն էր տեղակայված եւ եթերային սարքավորումները։ 13 տարի անց միջազգային ստանդարտներին համապատասխանող եթերայինից է կապը ռադիոկայանի ու հավատարիմ ունկնդրի։ Ռադիո ջանի պատմությունը ամբողջ հայ ազգի մասին է, նրա ապրած կյանքի, թե դժվարությունների, թե ուրախությունների, թե հաջողությունների մասին է։ Եվ ռադիո ջանը ապրում է իր ժողովրդի կյանքով, ամբողջ ժամանակ հեռարձակելով ժողովրդի սրտին եւ հոգուն դիպող երաժշտություն։ Ռադիո ջանում գործի իսկական նվիրյալներ են աշխատում, բազմաֆունկցիոնալ մասնագետներ, որ կյանքի կկոչեն ցանկացած նախագիծ։ Ռադիոյում միաբերան խոսքները մեկ արած են ձևակերպում, հաջողության առանցքային գրավականն է սա։ Ռադիո ջանի տիրույթի մասին եւ առհասարակ առաքելության մասին ես չեմ ցանկանում խոսել, դա փաստում է 13 տարվա մեգա ակտիվությունը, հաջողականությունները, ռեկորդները, բազմաթիվ մրցանակները, հայ ռադիոլսողի պաշտոնապես եմ ասում մեծ սերը աշխարհի տարբեր անկյուններից։ Օրվա ընթացքում ռադիոկայանը ստանում է հազարավոր զանգեր ու SMS հաղորդագրություններ։ Անկան ասում է, պատահական չէ, որ մեր արտիստներն իրենց երգերի հիմնական պրեմիերաները հենց ռադիո ջանին են վստահում։ Սկսեցինք պրեմիերաները ի սկզբանե ներկայացնել եւ հաջողություններ գրանցել, քանի որ երաժշտական պատվերների շրջանակներում ցանկացած երգչի էլ հաճելի է, որ իր պրեմիերան առաջինը ներկայացնի իհարկե ռադիո ջանի եթերից ու այսօր կարող ենք փաստել, որ 13 տարվա ընթացքում մենք կատարել ենք բազմաթիվ արտիստների երազանք։ Մեր 10 մարզից 9-ում ջան ասում ու ջան լսում են։ Հերթը հենց վերջինինն է, առաջիկա նշաձողն է, այս մեկին էլ հասնեն, մյուս ծրագրերն առաջ բերեն, շատ գործ կա դեռ անելու։ Էդուարդ Պողոսյան, Զոհրաբ Քարամյան, ժամը լրատվական։